չալ դերում դեմը գնա ռուբեն սարովորից ներս չի թողնում քեզ եմ արցնում սարովա հագստացիր հագստացիր հերթապանը ի՞նչ է չի ճանաչի դու չհանդամ ի՞նչ ճանաչի ուսադիրներս հո կարողա ճանաչեն ընկեր ռուբեն դու կարկադրել էիք որ ոչ ոքի ներս չթողնեմ ես ընդամենը կատարել եմ ձեր հրամանը Ես քեզ համար ոչ ոք չեմ, այ ջահել, ես գեներալ Դրոն եմ։ Դու դեռ լակոտ ես սեղանի տակ վազվզում ես, թուրքի փողածնեի հավի պես բրտո։